անհանգստությունները հիմնականում այս առումով է հնչում, որ առաջնահերթ պետք է համալրում տեղի ունենար զինծառայողների, հետո նոր մտածեին փոփոխությունները ժամկետի հետ կապված։ Եւ ամեն դեպքում ասում են, որ այս ամենը բերելու է թվակազմի փոփոխության։ Մտահոգությունները շատ լավ է, որ գոյություն ունեն, բայց եթե բերվել է նախագիծ արդեն հանձնաժողովից հասել է լիագումար նիստ, նշանակում է վերլուծությունները եւ թվաբանությունը տակը դրված է գլխավոր շտաբի կողմից մշակված, որովհետեւ այն նպատակը հիմա, որը որ դրված է այս կառավարության այս նախաձեռնության մեջ, դա այն ռազմավարության հաջորդ քայլն է, որը որ որդեգրված է կառավարության ծրագրում։ Իհարկե, մեր ընդդիմադիր գործընկերները սրա մեջ մի փոքր հնչեցրեցին, որ սա կարող է կապված է ապագա ընտրությունների հետ, հանձնաժողովի նիստում միանգամից դա բացառվեց, որովհետև այս նպատակին մենք վաղուց ենք գալիս եւ այսօր ստեղծված իրավիճակը թույլ է տալիս անել սա։ Վերջին հաշվով այսօր պաշտպանության նախարարին եթե լսել եք, մեր հարևան պետությունները Վրաստանում 1 տարի է ծառայությունը, Ադրբեջանում վաղուց 1.5 տարի է եւ խաղաղության նպատակը, որ դրված է այսօր մեր քաղաքական ամենակարևոր որպես նպատակ, ուղղություն, ինքը այսօր արդեն հնարավորություն է տալի թևակոխել պրոֆեսիոնալ բանակի տվյալ փուլը։ Ինչու եմ ասում, որովհետև Պաշտպան Հայրենյանցի, չգիտեմ, այսօր ոնց որ թե պաշտպանության նախարարը թիվը չասեց, բայց դա բավականին շոշափելի թիվ է, որդեգրված ըստ էության իր գրավչությամբ։ Եվ այդ թիվը անդադ մեծանում է, դա է հենց պրոֆեսիոնալ բանակի հիմքը։ Եվ այդ թիվը մեծանալով զորակոչային թվերի մեջ մենք կարողանում ենք կառավարել այդ ամենը եւ թվաքանակի խնդիր չունենք, որովհետեւ վերջին հաշվով մենք պատկերացնում ենք պրոֆեսիոնալ բանակը իր բոլոր դրսևորումներով, այն ինչ որ տարիներ շարունակ, գուցե 94-ից սկսած մենք դիրքապահ բանակ ենք տեսել, որոշակի սահմանապահ դրսևորումներով։ Այսօր մենք ստեղծում ենք եւ սահմանապահ զորքեր, եւ կանոնավոր բանակի այն կառույցները, որոնք իրենք գտնվելով մի քիչ ավելի հետնամասում, ձեռք են բերում մարտական ավելի լուրջ փորձառություններ, նոր իրավիճակներում եւ նոր բյուջեով նախատեսված ծախսերի տրամաբանության մեջ։ Հնարավոր է հետո 1 տարի դարձվի ժամկետը, Այս պահին ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, որովհետեւ եթե մենք հաշվել ենք, որ հիմա 1.5 տարին այդ հնարավորություն ունենք, մենք այսօր կշարժվենք այդ իրողություններով։ Եթե հնարավոր լինի բանակը գա այն մակարդակին, որ ինքը 1 տարին բավարար կլինի եւ կրթվելու եւ ծառայության ընթացքում ձեռք բերել այն հմտությունները, որը անհրաժեշտ կլինի մեր պաշտպանական ռազմավարության նպատակները սպասարկելու համար, բնականաբար այդ հարցը կքննարկվի։ Պարոն Քոչարյան, խոսենք նաև եկեղեցու շուրջ տեղի ունեցող զարգացումների մասին։ 10 եպիսկոպոսներ հայտնի հայտարարությունը գիտեք երևի։ Նրանք նաև անդրադարձ են կատարել 1999 Բանակի թեմային են անդրադարձել։ Եկեք բանակի թեմայով խոսենք։ Ես ձեզ ասեմ, որ բանակը ունի գնդերեցների ստորաբաժանում, որոնք իրենց ծառայությունը տանում են եւ հոգեվոր դաշտում, եւ քանի որ ծառայության մեջ են նաև բանակում, ասեմ ձեզ 44-օրյա պատերազմի ընթացքում մենք ունենք նաև վիրավորում ստացած բավականին մի շարք հոգեվորականներ։ Նրանք քաղաքականությամբ չեն զբաղվում։ Ես ուզում եմ ասեմ, որ դուք եթե նկատեցիք, ես Երուսաղեմից երեկ եմ վերադարձել։ Եթե հոգեվոր նպատակների մասին եք հարցնում, որովհետև այն ծրագիրը, որ սկսել ենք 44-օրյա պատերազմից հետո, վիրավոր զինվորականներին Երուսաղեմ տանելու եւ այնտեղ որոշակի հոգեվոր սնունդ ստանալու, դա նորից դարձավ իրականություն եւ դա շատ կարեւոր է։ Պարոն Քոչարյան, զեկույցի հետ կապված դուք նշել էիք, որ ամեն դեպքում մեխանիզմներ պետք է մտածել հրապարակայնացնելու որոշ մաս, բայց Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում երբ խոսում էր հարց ու պատասխանի ժամանակ նախորդին, ասում էր, չկա այնպիսի բան այդ 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող զեկույցում, որի մասին ես չգիտեմ։ Բնականաբար, Արդյոք այդ զեկույցը միայն Փաշինյանի համար էր այդ զեկույցը պատրաստված եւ արդյոք սա, ներողություն, գնահատական էր եւ ձեզ էր ուղղված, որ հանրայնացնելու կարիք չկա։ Չէ, մի բան ես չեմ հասկացել, թե դուք ինչի եք այդպես պատկերացրել, լավ չեմ հասկանում, որովհետև երեկ էլ պարոն Փաշինյանը անդրադարձավ զեկույցի այն հատվածին, որը ինքը ներկայացրել է քննիչ հանձնաժողովում, մոտավորապես 10 ժամ։ Իհարկե դա բանակցային գործընթացին էր, բայց քննիչ հանձնաժողովում չի քննվել միայն բանակցային գործընթացը վարչապետի ըստ էության ներկայությամբ։ Բազմաթիվ հարցեր են քննվել տարբեր մարդկանց, տարբեր պաշտոնյաների, եւ զեկույցը այսօր գտնվում է գաղտնի մասում։ Այո, բայց դա նորից եմ ասում, ես այսօր էլ իմ եզրափակիչ խոսքում անդրադարձ արել եմ զեկույցին, ի պատասխան Սերյան Օհանյանի այն հնչեցրած տեսակետին, որ Արցախը հայաթափվել է կուսակցական ինչ-ինչ ծրագրերի տրամաբանության մեջ։ Իհարկե դա ճիշտ չի, ոչ միայն ճիշտ չի, դա սուտ է, որովհետև զեկույցը, եթե մասնակցեին զեկույցի ստեղծմանը եւ մասնակցեին քննիչ հանձնաժողովի աշխատանքին, շատ լավ պատկերացում կունենային մեր պարտությունների պատճառը որտեղ պետքա տեսնել։ Այն ինչ որ զեկույցը ներառել է, ասեմ ձեզ, որ մի շարք պատգամավորներ չեն զլացել եւ ծանոթանում են, եւ ես համոզված եմ, որ այս ընթացքում շատ շատերը կծանոթանան, բայց ես էլի կրկնում եմ իմ ցանկությունը, որ զեկույցը չի կարա փակվել միայն պետական կառույցների փակ քննարկումների միջավայրում։ Զեկույցում կան դրվագներ, որը կարա հասանելի լինի հանրությանը, նաև ձեզ։ Եվ ինչպես պետք է դա իրականացնի։ Դա կյանքը ցույց կտա։ Ժամանակ այդ հարցը բարձրացնում եք, բայց արձագանք չկա։ Չէ, այդպես չի, որ արձագանք չկա։ Ասում եմ, մի քիչ էլ համբերեք, որովհետև այս այն զեկույցն է, որը չի կարա երկար մնա գաղտնի բաժնում, ինքը պետքա իր ճանապարհը հարթի։ Այն ինչ որ կանոնակարգ օրենքում նախատեսված էր։ Հիմա ինքը ոնց պետքա նորից իր հաջորդ կանգառը որտեղ կլինի, դա ցույց կտա նաև զեկույցի նկատմամբ սպասելիքները։ Ես քանի որ իմ քաղաքական գործունեության ընթացքում առնչվել եմ շատ զեկույցների, հատկապես մարտի 1-ի փաստավակ խմբի զեկույցը, որը իր խնդիրը լուծեց 17 տարի հետո, քառօրյա պատերազմ զեկույցը, որը այսօր արդեն քառօրյայի զեկույցի դրվագների մասին խոսում են, որտեվ Սերժ Սարգսյանի բանակցային գործընթացի հետ կապված Պուտինին գրած նամակը, դրանք արդյունք են քառօրյայում այն իրողությունների, որը միշտ թաքցվել է, իսկ մեր զեկույցը քննիչ հանձնաժողովի այդ իրողությունները բացահայտել է։ Վերջին հաշվով Պուտինին ինչ ասում Սերժ Սարգսյան, որ սա է իրողությունը եւ ինչեր գնաց է Արցախ։ Այդ ամբողջի բացատրությունները գտնված են քառօրյայի զեկույցում, 44-օրյայի զեկույցը իր ծավալով եւ խորությամբ ավելին է, քան քառօրյայի զեկույցը։ Եվ դուք պատերազմի հետ կապված ասում եք, որ մի քանի օր առաջ մենք իմացել ենք պատերազմի մասին։ Մենք։ Այո, իշխանությունը իմացել է, բայց Ալեն Սիմոնյանը նշել էր հարցազրույցներից մեկում, որ չենք իմացել պատերազմի մասին։ Հիմա իմացել է իշխանությունը, չի իմացել։ Ես հանդես եմ գալի որպես քննիչ հանձնաժողովի ղեկավար։ Պարոն Սիմոնյանը կարա այդպիսի տեսակետ ունենա, բայց բավական է քննիչ հանձնաժողովի զեկույցը մանրամասն հետախուզության մասով ընթերցվի եւ այնտեղ նաեւ ժամկետները հստակ նախանշված են, թե որ աղբյուրներից ենք ստացել։ Դա մեր ուժերով ա եղել, դրան զուգահեռ եղել են տարբեր շեղող, հա, ինֆորմացիոն հոսքեր, որի մասին ես խոսել եմ եւ եթե նկատեցիք, Արշակ Կարապետյանը հեռավոր Մոսկվայից այդպես փորձեց ինձ արձագանքի, խուսափեց իմ անունը տալուց, բայց ես ուղիղ ասել եմ, թե ինքը ինչ աղբյուրներով մեզ կոնկրետ ասել է, որ ամեն ինչ լավ է լինելու, բայց մեր հետախուզությունը ի պատիվ մեր աղբյուրների, մենք պարզապես ուշ ենք ձեռք բերել այդ տեղեկատվությունը, չասեմ որ աղբյուրներից, բայց դա մենք իմացել ենք, բանակը բերվել է կոնկրետ ինչ-որ վիճակի, բայց բանակը մինչ այդ ինչ վիճակում է եղել, այլ խնդիրը դրա մեջ է։ Այսինքն բավարար պատրաստվածության չի բերվել բանակը, եւ բանակը եթե քննադատում են, ասում են, թե բավարար պատրաստվածության առաջնագծից սկսած, բնականաբար, եթե բանակի առաջնագիծը լիներ այնպես կահավորված, ոնց որ հիմա է, եթե մենք հիմա խոսում ենք ամրոցների մասին, այն ժամանակ մենք միայն տեսել ենք Բանգա-Բութուլգեկը, թող Սերյան Օհանյանը ների ինձ, բայց ինքը այն ժամանակ չի ունեցել այդ հնարավորությունը ամրոցներ կառուցելու, որովհետև այն ժամանակվա գումարը գնացել է դղյակներ կառուցելու համար։ Իսկ այսօր գումարը դրվել է հենց անվտանգային նպատակների համար, եւ մենք կարող ենք հպարտությամբ ասել, որ այնտեղ ծառայություն տանողը շատ պաշտպանված է, շատ բարձր մակարդակի օդից, դիմացից եւ հետեւից։ Պարոն Քոչարյան, Սերժ Սարգսյանն ասում է, որ պատերազմի ժամանակ տարօրինակ է, որ հենց առաջի օրերին ամբողջ ՀՕԿ համակարգի կեսը ոչնչացվեց։ Ինչպես է ստացվում։ Սերժ Սարգսյանը ուսում պաշտպանության նախարար չէ՞ եղել։ Եթե հանկարծ ուրիշ մարդ ասեր, ես կզարմանայի, բայց երբ որ Սերժ Սարգսյան ասում է, երբ որ հակառակորդը մտածում է հարված հասցնելու, բա ում պիտի խփեր։ Հո չէր խփելու որևէ բան առևտրի կենտրոնին։ Պիտի խփեր ՀՕԿ համակարգին։ Իհարկե հնարավոր է, նայած թե դու ինչքանով ես պատրաստ հարված հասցնելու։ Բա որ ասում ենք, ինչի չէիք պատրաստվում, երբ որ տեսնում եք, թե հակառակորդը խոցելու ինչ սպառազինություն է ձեռք բերում, բա պիտի խփեր։ Խփել է նաև կառավարման կենտրերին, մենակ ՀՕԿ համակարգը չի եղել։ Այո, պիտի խփեր, որպեսզի օդը լիարժեք ինչ ուզենար աներ։ Այ մեր ՀՕԿ համակարգերը ինչու չէր արդիականացվել իրենց կառավարման շրջանում։ Իր եւ Ռոբերտ Սեթրյանի։ Ուշադիր լսեք ինձ։ ՀՕՊ համակարգերը արդիականացվել են 18 թվականից հետո, երբ որ տոր համակարգերը ձեռք բերվեցին, բայց դա բավարար չէր, այդ հաշվարկները բավարար չէին ամբողջը պահելու։ Երբ որ վարչապետը առաջարկում է գնանք մի հատ նոր ձեռք բերված սպառազինություն տեսեք, գնացինք, եւ ես ի զարմանս ինձ չտեսա ոչ մի ընդդիմադիր պատգամավոր։ Ինչու՞, որովհետեւ այնտեղ ՀՕՊ համակարգի ղեկավարը, մեր գեներալը, երբ որ զեկուցում էր, պարզ երևում էր, թե նոր ձեռբերված սպառազինությամբ մենք մեր երկրի տարածքի ինչքան մասն ենք կարողանում այս պահին ծածկել։ Այն ժամանակ այդ հնարավորություն չենք ունեցել։ Հնացած համակարգեր, այս 300-եր եւ այլն։ 16 թվականի նույն համակարգը չէր, որ այդպես չէր, առաջի օրը չվերացավ։ Դուք ինչից եք խաբար 16 թվականից։ Այդ հարցը որ տալիս եք։ Դե հիմա ես ասում եմ ձեզ, ոչ, այդպես չէր։ 16-ի նույն հնացած համակարգերն էին, որտեղի նույնիսկ պահեստամասերը առկա չէր, որ լավ իմանաք։ Դրա համար խորհուրդ կտամ, որպեսզի ձեր խմբագիրը եւ լրագրողների շատերը, եթե ունենան հնարավորություն, 16-ի զեկույցին ծանոթանան։ Քննադատում են, պարոն Քոչարյան, ասում են ամբողջական չէ զեկույցը այն առումով, որ պաշտպանության Տիգրան Աբրամյանն ասում է, Շուշիի պաշտպանությունը ստանձնած պաշտպանության բանակի նախկին հրամանատար Միքայել Արզումանյանը չի հարցաքննվել։ Մինչդեռ եթե մենք եզրակացություն են անում եւ վերլուծություններ, պարտադիր էր նրան նրա հետ եւս զրուցել եւ եզրակացության մեջ։ Պարոն Աբրամյանի տեսնում եք, որ մեկ-մեկ գալիս է հանձնաժողովի նիստերին վերջերս, եւ դա շատ լավ է։ Բայց պարոն Աբրամյանին ունեցել է հնարավորություն մասնակցել մեր աշխատանքին, այնտեղ ինքը կիմանար, որ եթե կան քրեական գործեր, քննիչ հանձնաժողովը չի կարող տվյալ պաշտոնյային կանչել իր մոտ։ Բայց չի այս Բնականաբար դրան առնչվող տեղեկատվությունը մեզ հասանելի է եղել, եւ մինչեւ հիմա մենք նոր 50%-ն ենք տեղափոխել մեր հավաքագրած նյութերի առաջի բաժին, պատկերացնում եք ծավալը։ Ինչքան ժամանակ է, որ զեկույցը, որը 215 էջ էր, հիմա դարձավ 500, երբ որ այդ նյութերը եկան տակը լրացվեցին, իսկ ամբողջ տեղեկատվական ծավալը արդեն ամսից ավել է, չէ՞։ Իսկ Շուշիի մասով ինչ Ամսի 3, հա, ամսից ավել է, դեռ 50%-ն ենք տեղափոխել ներքև։ Իսկ Շուշիի հետ Հիմա կապված ինչ դուք բացահայտում եք ինձանից արել, մի որովհետև պահանջեք հակասական բացահայտումներ, կարծիքները հիմա կան։ Հուշ գաղտնի ինֆորմացիան լրատվամիջոցներին տեղափոխելու համար։ Պարոն Քոչարյան, առաջադրվել եք, ձեզ ով է երաշխավորել։ Ես դա հայտարարել եմ, դուք տեղյակ չեք։ Տեղյակ եք, չէ։ Բայց դուք չէ որ պարծատեսի կարգավիճակ ունեք, Տիկին Խաչատրյան։ Դուք պատուհանից այն կողմ տեսնում եք, թե ես ինչ եմ խոսում վարչապետի։ Պատասխանեք, պարոն Ես պատասխանել եմ հավասան հետ լրատվամիջոցին տված իմ հարցազրույցում։ Գնացեք հետ տվեք, լսեք։ Հայկ Կոնջորյանն էր։ Բա որ գիտեք, ինչի եք բանանում։ Դե մենք չգիտեինք, Հիմա իմացաք։ Հեռուստադիտողները Իմացաք։ եւս իմանան։ Չէ, սա նշանակում է, որ այն քննադատությունը, որ մինչ այդ կար մամուլում, որ դուք հնարավոր է հաջորդ ազգային ժողովում չլինեք, փաստորեն փոխվել է ինչ-որ բան, որ Ով է ձեզ ասել, որ հնարավոր է, ժողովուրդ թերթն եք կարդացել։ Քիչ կարդացեք, այլ ինձանից լսեք։ Հիմա դա դեռ ասում եմ, դուք ուրիշ բան եք։ Պատասխանեցի։ Ես ասել եմ երաշխավորությունը ով է տվել, եւ դա տրամաբանված է, որ տրվել է խմբակցության ղեկավարի կողմից։ Ուրիշ հարց չտա։ Մնացածը կարդացեք ժողովուրդ թերթի էջերում։ Կշարունակեք լինել։ Դա է եւ ասում, սա հերքում է այդ պնդումը, որ երբ որ Տիկին Խաչատրյան, դուք բարձրագույն կրթություն եք ստացել։ Հարցը մի շարունակեք, երբ որ պատասխանը ստացել եք։ Կշարունակեք հանձնաժողովի նախագահ մնալ։ Ես հիմա հանձնաժողովի նախագահ եմ, որովհետև ընտրված եմ։ Չգիտեք, որ պետք է լինեն ընտրություններ, ընտրությունից հետո պետք է ձևավորվի իշխանություն, իշխանության ձևավորվելուց հետո պետք է ձևավորվեն հանձնաժողովները, մրցակցություն կա մեր ֆրակցիայում, այսինքն մեկ տեղի համար միշտ եղել են մրցակցային մասնակիցները, դնում են իրենց թեկնածությունները, երբ որ կընտրվեմ եւ կարիք կլինի, որպեսզի ես շարունակեմ, բնականաբար ես դա կդիտեմ որպես իմ աշխատանքի գնահատական։ Ձեր հանդեպ լարվածությունները հարթվել են արդեն։ Իսկ դուք լարվածություն եք տեսնում։ Դուք էլ չէիք շղթում, որ լարվածություններ ամեն դեպքում կան։ Տրիբյունի ձեր բանի լրագրողի կողմից կար։ Տրիբյունի ձեր գործընկերոջ եւ որոշակի լրատվամիջոցներ, երբ որ առավոտյան ստանում եք հրահանգ, լարվածության բովանդակություն ձևավորելու, ուր է լարվածություն հիմա կա, տեսնում եք։ Չէ, ասում հարթվեցին։ Իսկ դրանք ինչպիսին են եղել, որ պետք է հարթվեին։ Լարվածության օջախն եք դուք ստեղծում, օջախն էլ դուք ձեր ձեռքով ոչնչացնում եք։ Նորմալ է։ Քաղաքական գործիչը պետք է կարողանա եւ հարվածներ ընդունի եւ հարվածներ հասցնի քաղաքական, ոչ թե բռունցքներով, այլ քաղաքական խոսույթի միջոցով։ Հիմա քաղաքական քանի հարված եք ստացել վերջի շրջանում։ Վերջի շրջանում ձեզանից եմ ստացել, երբ որ պատուհանից են կողմից պարծառատեսի կեցվածքով տեսա։ Ամեն ինչ ասում եմ, պարոն Քոչարյան, որ Նիկոլ Փաշինյանը ձեր Դե դրա համար էլ ասում եմ, որ դուք պայծառատես եք։ Այդտեղ դիտավորություն կա, պարոն Քոչարյան։ Հիմա դուք եկել եք իմ հետ կռվեք, թե ասեք։ Դուք եք իմ հետ կռվում։ Ես չեմ կռվում, հարցը տվեցիք, թողեք մյուսները տան, Տիկին Խաչատրյան։ Էլմինե ջան, դուք հարց։ Դիտավորություն կար, պարոն Քոչարյան, որ քվորում չապահովեցին այդ օրը, դուք դիտավորություն տեսնում եք։ Ես ձեզ ասեմ, ես իմ մեկնաբանությունը տվել եմ, որովհետև ես քարտուղարության աշխատակիցների մոտով անցել եմ եւ բնականաբար, եթե ես պետք է հաջորդ ելույթ ունենամ, ինձ պետք է պարզապես տեղյակ պահեն։ Այդքան բան։ Երբ որ ես չեմ եղել դալիճում, կարող էին տալ մեկ այլ բանախոսի, որից հետո ես կտային ձայնը ինձ եւ ես բնականաբար կանոնակարգ օրենքի պահանջով պարտադիր ելույթ ունեցողների ցանկում եմ եղել եւ կտա եւ ամեն ինչ նորմալ անցել վերջացել է։ Եւ վերջին հաշվով եղել են դրանից հետո դեպքեր, երբ որ 20 րոպե էլի ընդմիջումներ ա եղել, քվորում չի եղել, այսպես դրամատիկ ինչ որ մի լարվածության օջախ փնտրել եւ նորից բերել այն իրողություններին, որին դուք մասնակից եղել եք, դուք ամբողջությամբ չէ։ Որոշ մասը լրատվամիջոցների, որոնք առավոտյան երբ որ արթանում են, այսպես ինստրուկցիան նաեւ մելերի տեսքով ստանում են։ Խնդրեմ, ուրիշ։ Պարոն Քոչարյան, կան պատգամավորներ, որոնք փաստացի չեն առաջադրվել, չեն ցանկանում շարունակել իրենց գործունեությունը, ինչ բացատրություն ունեք։ Հիասթափություն կա, թե Փաշինյանն է ասում, որ նրանք չառաջադրվեն, արդյունավետ չեն եղել։ Ես ձեզ ասեմ, որ ամեն մի պատգամավոր ինքն է իր բացատրությունը տվել։ Եւ պարոն Սուքիասյանը, եւ Տիկին Պողոսյանը, եւ Հրաչ Հակոբյանը, էլ չգիտեմ մնացած էլ ովքեր են, որ որոշել են չգնալ, երևի կյանքի հաջորդ, հա, ընթացքում իրենք որոշել են, որտեղ իրենց կտեսնեն ավելի էֆեկտիվ իրենց աշխատավայրը որտեղ են տեսնում։ Հիասթափություններ չկան։ Դուք ինձ հիասթափություն զգացիք այս զրույցի ընթացքում։ Չէ, դե դուք առաջադրվել եք իրենց կողմից։ Հարցը առաջադրվելու չի։ Վերջին հաշվով նաև ես որ ասում եմ, աշխատանքը միայն զեկույցները չի, աշխատանքը այն ճանապարհն է, որ մենք անցել ենք նույն անվտանգային միջավայրում մեր գործընկերների հետ, որի արդյունքում մենք այսօր ունեցանք հնարավորություն բանակի ծառայության ժամկետը կես տարով կրճատելու։ Դա արդյունք ա թե չէ։ Դա ծնողների համար արդյունք ա թե չէ։ Դրա մեջ չգիտես ինչի շատերը փորձում են վատ բան տեսնեն, չգիտես ինչի ուզում են տեսնեն, որ մեր երկիրը դարձավ անպաշտպան։ Երբ որ ծրագրային առումով, եթե մասնակից լինեն այս բոլոր պրոցեսներին, կտեսնեին, որ սա տրամաբանական քայլերի հաջորդ քայլն է, իսկ ինչ պետք է անել սրանից հետո հաջորդ քայլերով, դա ուղղված է լինելու եւ կրթությանը, եւ ուրեմն ինժեներական աշխատանքներին, եւ բանակի կանոնակարգային հարաբերությունները ավելի բարձր մակարդակով կառավարելի դարձնելուն եւ այդպես շարունակ։ Ամեն օր, երբ որ մենք զոհ չենք ունենում հակառակորդի կրակոցից, մեր կրակոցից, այսինքն հոգեբանական այդ իրողությունները եթե հաղթարված են, դրանով պետք է ուրախանալ։ Դրա համար բանակի գրավչությունը ամեն օր բարձրանում է այն առումով, որ երբ որ լուծում ես սոցիալական խնդիրներ, երբ որ այդ գրավչության հետ կապված նաև ծառայության ընթացքը սկսում է փոխվել։ Այսօր էլ մենք լսեցինք, թե մեր գործընկերոջ երեխան, որը ծառայության մեջ է, ուզում է շարունակի պաշտպան հայրենիացու, որովհետև տեսնում է այնտեղ հեռանկար։ Ամենակարևոր բանը տեսնել հեռանկար, որտեղ ուզում ես լինի, ազգային ժողովում, ուժային կառույցներում, կառավարությունում, սովորական աշխատատեղում հեռանկար պետք է տեսնես, որը որ բերում է քեզ բավարարություն եւ այդ բավարարության աշխատանքի որակը բարձրացնելով բերում է արդյունք մեր երկիրը ավելի գրավիչ դարձնելու համար։ Պարոն Քոչարյան, ձեր իշխանության օրոք Մեր, ձեր չկա։ Դու մեր իշխանությունից ես։ Բոլորը, նույնիսկ Տիկին Խաչատրյանը։ Նաև աղջիկների կամավոր հիմունքներով պարտադիր ծառայությունը ներդրվեց։ Արդյոք սա արդյունավետ էր։ Ինչ արդեն 1.5 տարի։ Այս պահին արդյունավետությունը գնահատելը շատ բարդ կլինի, որովհետև մենք ակնկալում ենք ավելի մեծ մասնակցություն ու ներգրավվածություն։ Բայց գրավչությունը անդադ բարձրանալով նաև ես կարծում եմ ունենք բանակում ծառայություններ, որտեղ աղջիկները անփոխարինելի են։ Չասեմ որտեղ եմ տեսնում դա, բայց իրենք իրենց տեսակով, համբերությամբ բանակում կան ծառայություններ, որտեղ աղջիկների ամենահարմար տեղն է ծառայության մեջ։